սանդուղի համար ամեն ինչ էլ անում են։ Ինչ եք անում օրինակ։ Մեկ ես էլ եմ անում, տղերքներ են անում, ով ինչ հնարավորություն է ամեն ինչ անում է։ Հիմա ես անելուց չեմ գալի ասում ինչ եմ արա։ Թո որ տեղակա սաղել գիտեն ինչ եմ արա։ Իսկ ցանկություն չունեցաք հենց առաջին գծում հայտնվելու ձեր մյուս օլիգարխ պատգամավորներից մի քանիսը նման բան։ Ընկերները չթողեցին, ասին դու մնաստե, որ մեզ ինչ պետք է լիստի ծուղարկես։ Պարոն Ալեքսանյան, դուրեր տարածվեցին հենց առաջին օրը լարվածության, որ դուք մեծ օգնություն եք ինչ-որ ուղարկել մեքենաներով բանակ, դրա անհրաժեշտությունը կար, թե դուք ձեր ցանկությամբ։ Ո՞նց կարողա չլիներ։ Ես իմ ցանկությամբ ամեն ինչ արել եմ։ Ինչ սնունդ մասնավորապես։ Ինչ որ գրել են ցուցակում բանակի անհրաժեշտ տղերքի համար, ամեն ինչ էլ արել են, ցուցակ են տվել ինձ վերը, ես արա բերել տվել եմ նրանց։ Ծխախոտ բանակ։ Ամեն ինչ, ամեն ինչ։ Հատուկ հրահանգ կար հանրապետականում։ Հրաշի բան, պաբիրոս, տուալետ։ Պարոն Ալեքսանյան, հատուկ հրահանգ կար, որ պիտի ի նկատունում կանչել էին բոլոր հարուստ պատգամավորներին հրահանգել։ Ոչ մի հրահանգ չի եղել, ես իմ կամքով գնացել եմ սովետաշել ու մասնակցել եմ ամեն ինչին, մինչև ավտոբուսները գնացել եմ։ Պարոն Ալեքսյան, մի քանի անգամ շեշտեցիք, որ դուք ոչ այս անգամ, հա, նախկինում նշում էիք, որ կռվել եք եւ այլն։ Հիմա բացի այս ֆինանսական եւ նյութական աջակցությունից, ինքներդ չուզեցիք գնալ եւ թշնամուտ եմ։ Ես շատ ուզեցի, բացի իմ ընկերները չթողեցին։ Կոնկրետ որ ընկերը, Առաքել Մովսիսյանը։ Առաքել Մովսիսյանն էլ, մնացածն էլ Սաղասին, դու մնացտե։ Բայց իրենք գնացել են, չէ՞, պարոն։ Հա, բացի անկել ասին։ Հա, ոչ չունեմ, խոսում եմ։ Ինչ են ասում, ոնց են։ Նորմալ է, ամեն ինչ նորմալ է։ Ամեն օր կապի մեջ եք նրանց հետ։ Ամեն օր չէ, ամեն ժամ։ Հիմա իրավիճակը նրանք ինչպես են գնահատում։ Դուք ունեք այս պահի դրությամբ սահմանը։ Երեկվանից ժամը 12-ից դադարա։ Միշտ էլ արել եմ, առաջի անգամ չի։ Դու սաղ կրվող տղեկին էլ կարաք հարցնեք, ես 90 թվից միշտ իրանց կողքն եմ։ Ալեքսանյան, այսուհետ ինչ պիտի անեք, ի նկատի ունեմ, մենք ունենք ազատամարտիկներ, ովքեր բնակարանի խնդիր ունեն, սոցիալապես անապահով են, հացի խնդիր ունեն։ Ինչ որ հնարավոր է, ես անում եմ։ Պարոն Ալեքսանյան, երեք այցելել եք զինվորական հոսպիտալ։ Այո, երեք չէ, երեք չառաջորդ։ Ինչպես էր զինվորների վիճակը, վիրավորներին տեսա։ Ինչպես մխիթարեցիք։ Այդ ծնողների հետ խոսեցիք։ Ցավը տանը, մետի ասելու բան չի, դու կարաք հարցնեք, ինչ որ պետք է անդե ես արել եմ։ Պարոն Ալեքսանյան, մոտավորապես ինչքան գումար ծախսեցիք մինչև այսօր, այս 4 օրերի։ Ես չեմ հաշվում։ Ինչ որ կարիքը կա անում եմ, ես չեմ հաշվում։ Առաքել Մովսիսյանի հետ որ ասացիք, զրուցում եք կապի մեջ եք ձեր ընկերներին, անկ առաջնագծում են հենց բանակ։ Դե ամեկ մեկը տարբեր տեղեր էլի, ես ոնց ասեմ, առաջնագծում են, որ դեմ։ Իսկ որ Երևանից 12-ից հետո համատաբար այսպես երկկողմանի պայմանավորվածության արդյունքում այլևս կրակոցներ գրեթե չկան, նրանք պատրաստվում են երկար մնալ, թե պատրաստվում են անմիջապես հետ գալ, այլ խոսել եք նրանց հետագա քայլերի մասին։ Բանակը կիմանա, էլի ես այդ հարցին չեմ կարա պատասխանել։ Դեթի բանակի հրամանատարներին հարցրեք էլ այդ հարցը։ Դուք ընդհանրապես ինչ եք մտածում դրա մասին։ Ես մտածում եմ, որ պատերազմ չլինի ամենակարևորը։ Պարոն Ալեքսյան, երեկ այստեղից պատգամավորները կոչեր հղեցին, որ Ալիևի ականջները պետք է կտրել, նրանք ամենեսեն միջազգային դատարանի առաջ։ Միանում եք այդ կոչերին։ Մեր պատգամավորները ինչ ասում են, ես միանում եմ իրենց հետ։ Կամ դուք ինչպես կվարվեք Ալիևի հետ, եթե ինքներ ձեր ձեռքը։ Եթե ձեր ձեռքը ընկնեն, ինչ։ Թողեք այդ իմելը։ Իսկ Պարոն Ալեքսյան, դուք հարաբերական հարցերին ձեր պատկերացումն եք։ Ինչպես պիտի լուծի կոնֆլիկտը, այսքան տարի չի լուծվում եւ հրադադար անընդհատ խախտում է ճնամին։ 2 տարի է այս խնդրը կա։ Այդ հարցին չեմ կարա ես պատասխանեմ, ինձ թվում է մեր նախագահն գիտել այդ հարցի պատասխանները, ես չեմ կարա ասել։ Սաղում եք նախագահի որոշումները։ Սա մեր նախագահի որոշումների ես վստահում եմ։ Մեր նախագահն ինչ որ որոշի, ես հետ էլ կմ։ Դուք անձնական կարծիք չունեք, պարոն Ալեքսանյան, այս հարցի կապ։ Ես մեր նախագահի կարծիքի համար ավելի կարևոր եմ։